Հատուկ քնչական ծառայությունը ամփոփում է ընտրական իրավախախտումների վերաբերյալ քրեական գործերի նախաքննությունը։ Քննի Ճարշալույս Մինասյանի վարույթում Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի մի խումբ բնակիչների կողմից ընտրակաշարք առաջարկելու և խոստանալու վերաբերյալ քրգործն է։ Մեղադրյալներից մեկը ընդգրկված է Պատիվունեմ Դաշինքի նախընտրական ցուցակում։ Պատգամավորի թեկնածուն հետախուզման մեջ է, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նշված անձը համաձայնության գալով նույն համայնքի երկու այլ բնակիչների և տվյալ դաշինքի համախոների հետ քվեներ ապահովելու նպատակով համաձայնության էին եկել երկու և ավելի բնակիչների ընտրողների առաջարկել ընտրակաշարք Պատիվունեմ դաշինքի օգտին քվեարկելու համար։ Նախնական համաձայնությամբ դիմել են իրենց ծանոթներին, խոստանալով 20,000 դրամ յուրաքանչյուր քվեի համար։ Նախաքննության ընթացքում մեղադրյալներից մեկը տվել է խոստովանական ցուցմունք, աջակցել ապացույցներ հավաքելուն, ինչը քրեական օրենսդրությամբ պատասխանատվությունը մեղմացնող հանգամանք է։ Քանի որ մի քանի դրվագով բավարար ապացույցներ էին հավաքվել, անջատվել էր նրանց մասը գործից և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազին գործը դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Մնացած մասով քրեական գործի նախաքննությունը դեռևս շարունակվում է։ Նույն քաղաքական ուժի օգտին քվեարկելու համար կրկին Քանաքեռ Զեյթունում ընտրակաշարքի եւս մեկ գործ է բացահայտվել։ Հունիսի սկզբին ոստիկանությունում ստացվել են օպերատիվ տեղեկություններ, որ Քանաքեռ Զեյթունի բնակիչը նույն վարչական շրջանի բնակիչներին կաշարք է տալիս Պատիվունեմ Դաշինքի օգտին քվեարկելու համար։ Քննիչ Ստեփանյանը ներկայացրեց դեպքի մանրամասները։ Երևանի բնակիչը նախ առաջարկել է ծանոթ բուժքրոջը աշխատել Պատիվունեմ Դաշինքի նախընտրական շտաբում։ Կինը հրաժարվել է, ասել ժամանակ չունի, քանի որ այլ աշխատանք ունի։ Նավոյանը, բուժքրոջը, իր օրգանիզմում շաքարի պարունակությունը չափելու պատրվակով հրավիրվել է Երևան քաղաքի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի Լեպսուսի փողոցում գտնվող իր բնակարանում։ Իր բնակարանում Նավոյանը բուժքրոջ առաջարկել է 40,000 Հայաստանի Հանրապետության դրամ կաշառք 2021 թվականի հունիսի 25-ին կայանալիք ազգային ժողովի արտահերթ ընտրություններին մասնակցելու և Պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար։ Ընդունելով կաշարքի առաջարկը, բուժքույրը վերցրել է կաշարքի առարկա հանդիսացող 40,000 Հայաստանի Հանրապետության դրամը։ Բուժքույրը ոստիկանությունում հանցագործության մասին հաղորդում է տվել, ներկայացրել ստացած գումարը։ Գործը հանձնվել է դատախազին մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Կաշարք ստացած կնոջ նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Նավոյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-2 հոդվածի 2-րդ մասով։ Միջնորդությունը ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան Նավոյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու համար։ Միջնորդությունը բավարարվել է և Նավոյանը կալանավորվել է։ Առավել մեծ թվով մարդկանց ներգրավվածությամբ քրեական գործը գտնվել է քննիչ Հայկ Մանանդյանի վարույթում, նշում է Արարատի մարզի Նորամարգ համայնքի Պատիվունեմ Դաշինքի նախընտրական շտաբի ղեկավարը, նույն համայնքի 3 բնակչի հետ նախնական համաձայնությամբ ավելի քան 40 ընտրողի կաշարք է տվել։ Հովանեսյանը կազմակերպել և համակարգել է նախընտրական շտաբի աշխատանքները, և այդ ընթացքում նախնական համաձայնություն է ձեռք բերել հիշար շտաբի աշխատակցուի Մանուկյանի հետ Պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար Նորամարգ համայնքի ընտրողներին մեկ ձայնի դիմաց 15,000 հրադրամիջապով կաշարք տալու շուրջ։ Այնուհետև Հովանեսյանը Մանուկյանին տվել է ընդհանուր 540,000 հրադրամ գումար որպես ընտրակաշարք ընտրողներին տրամադրելու նպատակով։ Քննիչի խոսքով շտաբի մյուս աշխատակիցն էլ նախնական համաձայնություն է ձեռք բերել երկու բնակչի հետ ընտրողներ հավաքագրելու և ընտրակաշարք տալու շուրջ։ 4 անձինք գյուղի 40 ընտրողի բաժանել են 645,000 դրամ ընտրակաշարք։ Առաջադրված մեղադրանքում Հովանեսյանն իրեն մեղավոր չի ճանաչել, իսկ գործով ներգրավված մյուս մեղադրյալներն իրենց մեղավոր են ճանաչել և տվել են խոստովանական ցուցմունքներ։ Հովանեսյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը, իսկ մյուս մեղադրյալների նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոց։ Գորիսի ղեկավար Արուշ Արուշանյանի գործով նախաքննությունը դեռ չի ավարտվել։ Հայաստան Դաշինքի պատգամավորի մյուս թեկնածու Արմեն Չարչյանը գրավի դիմաց ազատ է արձակվել։ Չարչյանին մեղադրանքի առաջադրվել ծառայողական կախվածությունը օգտագործելով ընտրություններին մասնակցելուն և կոնկրետ ուժի օգտին քվեարկելուն հարկադրելու համար։ Արուշ Արուշանյանին մեղադրանքի առաջադրվել երկու և ավելի ընտրողի կաշարք տալը նախապատրաստելու Քարահունջի մի խումբ ընտրողների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու և Հայաստան Դաշինքի օգտին քվեարկելուն հարկադրելու համար։ Մեծ մասը եղել է ընտրակաշարքի հետ կապված, իդեպ քրեական օրենսդրությունը 154-2 հոդվածը պատասխանատվություն է սահմանում ոչ միայն
ընտրակաշարքը փաստացի տրամադրելու, այլ նաև առաջարկելու եւ խոստանալու համար։ Քրեական օրենսգրքի վերջին փոփոխությամբ ընտրակաշարք տալը համարվում է ծանր հանցագործություն։ Խստացվել է պատժաչափը, նախկին 2-ից 5 տարի ազատազրկման փոխարեն հիմա նախատեսված է 3-ից 6 տարի ազատազրկում։ Խստացման հետ կապված է նաև օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հնարավորություն տալ, այս միջին ծանրության հանցագործությունների եւ ոչ մեծ ծանրության հանցագործությունների դեպքում օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմինները չեն կարող իրականացնել մի շարք օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այդ թվում գաղտնալսում, ներքին կամ արտաքին դիտում։ Այդպիսի օպերատիվ հետախուզական միջոցառումները թույլատրվում են իրականացնել բացառապես ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների կատարման մեջ կասկածվող անձանց նկատմամբ։ ՀԿՑ վարույթում ընտրախախտումների վերաբերյալ քննվել է 40 գործ, մեղադրանք է առաջադրվել 71 անձի, 16 անձի առնչվող 7 քրեական գործ մեղադրական եզրակացությամբ արդեն ուղարկվել է դատարան։ Մայա Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Կիրակնորյա Լուրեր։